Ընկեր Պետրոսյան, մենք ձեր խորհրդի կարիք ունենք։ Դու թե Սեդան։ Երկուսս էլ։ Դե սկսեք, ով է սկսում։ Սեդան։ Սեդա։ Ընկեր Պետրոսյան, մենք լուրջ մտավախություններ ունենք Լևոնենց հարցով։ Ինչու՞, ինչ է պատահում։ Հավարդ է, չես ասնի հետևից։ Ախրենք էր Պետրոսյան, մարիկիս դրամապանակներ։ Դե պիտի զգուշ լիներ։ Լավ, ուր է իր գնում։ Մարիկը զանգեց, ասեց, որ մորացել է մեքենայի մեջ դրամապանակը, ես էլ տանում է իրեն տալ։ Արի, ես քեզ կուղեկցեմ։ Դե մի հատ զանգ է էլի։ Զանգ եմ, ինչ ասեմ։ Կարող է տունն է, հավայս են չսպասենք։ Հանդավարա, որ ես մի ամիս ձեր քո լիլուշիկի լուսամուտի տակ կայնացը ինչ էր էլ, նում որ, մի օր է դու կայնի։ Արդեղ դե հոգտում ես պարապսահակությունից։ Ոչինչ, անուն ընկերոջը զոհաբերի։ Անուն ընկերոջս գխիցս է կխփեմից։ Ես ասեմ, էտիշ ջուրա պզում արա։ Ջուրա պզում արդեղ։ Լավ, լավ, կատակ եմ անում։ Արդեք տղը, քեզ լացացնելու եմ կտենաս, խոսքս հիշի։ Given a rose.
Ես արժանի չեմ երջանկությանը։ Ես արժանի չեմ սիրելու ու սիրվելու։ Ինչի ես ընդհանրապես ստեղծել այդ զգացմունքը, եթե ինձ դրանից զրկում ես։ Ինչի։ Ես ինչ եմ արել։ Ուզում եմ հիմա գոռալ, ուզում եմ գոռալ, որ իմ մեջից դուրս գա այն ամենը, որ կոչվում է ցավ, որովհետև ես այլևս չեմ ուզում տխրել, չեմ ուզում կարոտել, չեմ ուզում սպասել ու սիրել։ Արա լավ է կա, վարա, յոթը տերաս տես, այ ախպեր։ Սեց վարա։ Վարա վերախըք ճան, բաստեղ ինչ է կանում։ Հադի ասինգանք տենենք խաբար մաբար չխեն սմբատա ինչա։ Արտակ ճան, արդեն ասել եմ, չէ, ամեն ինչ նորմալ է, պետք չէ խառնվել, ես իրա հետ խոսել եմ։ Սեց ճան, Քի արտը կտես տղայա, ինքը իր հարցը գիտես ոնց է կարում լուծի, չես պատկերացնի, է։ Քեր ջան, ստեղ հարցը արտակը չի, ուղղակի ես չեմ սիրում, որին պատճառով խոսակցություններ են լինում։ Տեսել ջան, քո խառնվելն ուրիշ է, մերն ուրիշ է ցավտան։ Մենք այնս տղավարի հարցեր գտնենք, որ չի էլ կարա պատասխանել։ Հա, հասկանում եմ արտակ ջան, բայց պետք չի։ Խոսք եմ տալիս, եթե ինչ-որ բան պետք լինի, ես կասեմ, հա։ Սեջան անպայման ասա, արտակը գիտես ինչ ուժեղ տղա է, փոթորի կանում կրվի մեջ, չես էլ պատկերացնի, է, ես նիհար մի դա է, ուժեղ տղա է։ Հա, բան չունեմ ասելու, երեխեք ջան, ուղղակի ձեր մեքենան տեսա, դրա համար տուն չմտա, միանգամից եկա, առավոտվա ինձ հետ տանը չեմ եղել, լավ, գնամ, հետո կխոսանք, լավ, բարկա։ Արաքս կոմանդա վրես ղժում եք, հա։ Հա, բայց խեմ ղժում, որ քո նման եմ, հենց աղջիկ եմ տելու, ինձանից առաջ անգնում լեզուս։ Քո նման եմ, քո նման եմ, արա, է, դու իմ արաս լավությունների չապ լավություն արա, հետո նոր սկսի կապիկ կապիկ խոսալ։ Արա, բայց ես վատ բան ասի, ասի արտակը փոթորիկ տղա է։ Չէ, սա մի քիչ էլ ես խոսացնելու, այստեղ նոր դու փոթորիկը տենաս ինչ բան է։ Արտակ, կարող եք ատաղես միամիտ ընես փոթորիկ անես, որ ավտոբուսն է շուր գան։ Հա, կարող է։ Sometimes you think you'll be fine by yourself, 'cause a dream is a wish that you make all alone. It's easy to feel like you don't need help, but it's harder to walk on your own. You'll change it. Արման այլ չի զանգել, երբեք։ Ինչ եղա։ Ինչի։ Իշնա։ Հա, ինչի։ Արելի բռնես։ Չէ, արդակ, ես տեղ եմ եթում, դու ինչի։ Ուր ես գնում։ Գնում մորոս տենամ, այսօր մի անգամ եմ տեսել, գնամ տենամ ոնց ա։ Հա, ես էլ գգամ հետը, թամ էլ ես է կտենամ ոնց ա։ Չէ, արդակ։ Հա, գալիս եմ։ Ասի չէ, դու տուն գնա, որպես լինես, ես քեզ կասեմ։ Լավ, ապա։ Նայ, եթե պետ լինեմ, զանգի գիտես, վրաս կողոտ կլնեմ։ Եղավ, ես ուզում եմ մորս հետ մենակ լինեմ, խոսալու բաներ ունեմ, արդեն։ Որպես լինես, ես քեզ կզանգեմ։ Լավ, եղավ, ախպերս։ Եգնա։ Մոցի։ Ալո։ Ապապ, բա ուր ես, հա,
Չէ, ես գնում եմ ամեն մի ռոպեով տենամ։ Լավ, հասկացա։ Հա, լավ։ Ուզում եմ բայեցներին տենամ։ Ուզում ես հեսա կտենաս, կգնամ կբերեմ։ Աբույներ կարելի ա բերել արդեն։ Բերենք որ դրան։ Հա, թող գա, բայեցներին տենա, մի քիչ ներշնչի։ Դրա վրից արդեն խոնավության հոտ ա գալիս։ Ուզում ես բերենք ստե օդը փչացնենք։ Քրո, կդիմանանք մի կերպ, բեր դրան։ Պատվալի խոնավությունը քաշել է ջանը։ Լավա չասիր ծիլա տվել։ Բեր դրան, բեր քրո։ Այդ պատվալի վեշը բերեք։ Լավ։ Նամ բայեցնունին բերեմ։